հասար։ Ինչու է պաշտպանության նախարարությունը վարժական հավաքի տալել դատվածությունը դեռ չմարած եւ փորձաշրջանի մեջ գտնվող քաղաքացուն, որն այժմ մեղադրվում է մեկ այլ հանցանքի արդեն սպանության համար։ Պաշտպանության նախարարությունից միայն պնդում են, որ օրենքով են շարժվել։ Կան հավաքին չտանելու բացառություններ, որոնց մեջ սակայն դատվածություն ունենալը չի մտնում։ Ըստ իրավապահների 24-ամյա Վահե Ղազարյանը անցած շաբաթ վիճել էր մեկ այլ պահեստազորայինի 37-ամյա Միսակ Պետրոսյանի հետ ապագործի դրել զենքը։ Ղազարյանը թեև խոստով բանական ցուցմունք հետվել, բայց համաձայն չէ երկու ամիս կալանքի տակ մնալ։ Նրա փաստաբան Մուշեղ Վարդանյանը պատրաստվում է բողոքարկել դատարանի որոշումը, որտեղ որպես կալանավորման հիմք է դրվել սպանության մեջ մեղադրվողի ժամանակին կատարած մյուս հանցանքը։ Արարատի մարզի Սիս գյուղի բնակիչ Ղազարյանը ըստ իրավապահների դեռ 2 տարի առաջ դանակահարել էր իր համագյուղացիներից մեկին, ապա դատապարտվել 3.5 տարվա ազատազրկման, սակայն դատարանը որոշել էր չկիրառել պատիժն ու նրան թողնել ազատության մեջ, նշանակելով 3 տարի փորձաշրջան։ Այս վճիռը դատախազությունը բողոքարկել է ընդհուպ վճռաբեկ, և մինչ վերջնական որոշում կկայացվեր, Ղազարյանը կանչվել է վարժական հավաքի։ Ինչու է նա վարժական հավաքի ժամանակ գործի դրել իրեն տրամադրված զենքը, սկզբում կրակել Միսակ Պետրոսյանին, ապա իր ոտքին։ Փաստաբան Մուշեղ Վարդանյանն այս հարցերին չի պատասխանում, ասում է՝ դատարանում կխոսեն։ Իսկ ո՞րն էր ողբերգական վեճի առիթը։ Ես չեմ հասկացել։ Ինչու պաշտպանության նախարարությունը պարտադիր զինծառայության դեպքում հաշվի է առնում անձի դատվածության հարցը, իսկ վարժական հավաքների դեպքում ոչ։ Օրենքն իսկապես բաց ունի, ասում են բանակի հարցերով զբաղվող Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանազորի գրասենյակում։ Իրավապաշտպանները, սակայն, կարծում են, օրենքի բացը չպետք է ռազմական գերատեսչությանը թույլ տար, թեկուզ կարճ ժամկետով զորակոչել դեռ դատվածությունը չմարած քաղաքացուն։ Փաստորեն մեկ ուրիշը, պահեստազորային Միսակ Պետրոսյանը, փաստորեն զոհ է գնացել։ Ես չեմ ուզում կոնկրետ մեղադրանքներ հնչեցնել, բայց խնդիր, մենք արդեն տեսնում ենք, որ այստեղ խնդիր կա։ Սա ինչ իմիջայլոց մոտեցում է զորակոչի նկատմամբ։ Կարևորը զորակոչելն է, և ոչ թե ինչպես, ում։ Մենք տեսանք ևս մեկին, որը հիվանդությունների պատճառով մահացավ, էլի Երամսյա հավաքներին, չէ՞։ Իսկ սպանությունը դա արտառոց եմ գնահատում։ Սա խոսում է վերահսկողության իսկ արբացակայության մասին, ասում է բանակի հարցերով զբաղվող իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը։ Ըստ նրա, պաշտպանության նախարարությունը պարտավոր էր ուսումնասիրել մասնակցի փաստաթղթերը, իսկ այդ դեպքում չէին կարող չնկատել դատվածության դրվագը։ Կարևորը ապահովեն այն թվաքանակը, որ իրենց պետք է։ Սա ավանդույթն է հայկական բանակի, դա միշտ է եղել, թվով ապահովելը և ոչ թե որակով ապահովելը, կամ տեսնելու են խնդիրները, թե ում են զորակոչում։ Ես չեմ համարում, ես դրանով չեմ դատում միայն, բայց գոնե մարված լիներ այդ դատվածությունը։ Սա դեռ ընթացքի մեջ է, այս մարդը դեռ այդ փորձաշրջանը չի անցել, դուք ինչի հիմա վրա եք իրեն զորակոչում բանակ։ Եվ արդարացում չի կարող լինել, որ իրենք չունեն տեղեկություններ, չունեին։ Դա փնթի իմիջայլոց վերաբերմունք է մարդու հանդեպ։ Սպանված Միսակ Պետրոսյանը Երևանից էր, բիզնեսով էր զբաղվում, ապրում էր եղբոր ու ծնողների հետ։ Ընտանիքի անդամները դեռ չեն ցանկանում հարցազրույց տալ, ասում են միայն, առաջին իսկ զանգից հետո մեկնել էր վարժական հավաքի, որպես կամավոր մասնակցել էր նաև 44-օրյա պատերազմին։